Նոյեմբերի 9-ին, 10-ին, 11-ին և 12-ին Իդեալ համակարգը հայտարարում է մեծ ակցիա և գործող զեղչերին գումարում լրացուցիչ 11% զեղչ ամբողջ տեսականու համար։ Փաշինյան Սերժ Սարգսյանը իր վերջին հարցազրույցում նաև հայտարարել է, որ պատերազմի ժամանակ երկրորդ թե երրորդ օրը, հստակ չեմ հիշում, Լևոն Տեր-Պետրոսյանը և Ռոբերտ Քոչարյանը ցանկություն են հայտնել մեկնել Մոսկվա բանակցությունների, բայց դուք չեք լիազորել նրանց, ընդ որում բանակցությունները պիտի կայանային ոչ թե Վլադիմիր Պուտինի մակարդակով, այլ Լավրովի, և ձեր պատասխանը եղել է հետևյալը, որ առանց այն էլ ԱՄՆ-ն ամենօրյա մակարդակում այդ բանակցությունները տանում է։ Նախ կուզենամ անդրադառնաք այս խոսակցություններին, արդյոք եղել է նման խոսակցություն, թե ոչ, և Ռոբերտ Քոչարյանը արդեն որերորդ անգամ կասկածի տակ է դնում օգոստոսի 8-յան իրողությունները և խաղաղությունը, ասում է, որ դա մեկ անձի ցանկությունից և տրամադրությունից կախված փաստաթուղթ է և առաջարկում է երաշխավոր կողմերը ավելացնել, այսպես ասած, Չինաստանը և Ռուսաստանը կարող են դառնալ երաշխավոր այդ եռակողմ պայմանագրին, և մեկ հավելում էլ Ռոբերտ Քոչարյանի ասուլիսից, ասում է, որ 2026 թվականին հուսով է Թուղթοκրիչ տայք գրեք, հա, ոնց են 2026 հիշելու։ թվականին հուսով է հայ ժողովուրդը այդ սխալը չի գործի, դուք չեք վերընտրվի, և ինքը գալով հանրային համերաշխություն կիրականացնի, որովհետև իր բառերով ասած, դուք չարեք ձեր իշխանությունը նույնպես։ Դե հատկապես Ռոբերտ Քոչարյանի հույսը վաղուց մեռած պիտի լիներ, բայց ինչ որ դիմադրում է, չենք հասկանում ինչի հաշվին։ Հաջորդ հարցը, հա, իմիջիայլոց այդ բանի հետ կապված, այդ Սերժ Սարգսյանի հարցազրույցի հետ կապված, ես հետո տեսա, որ ինչ որ տոնակատարություն է, և Սերժ Սարգսյանի կողմնակիցներն ասում են, փաստորեն ասում են, Փաշինյանը քշերը չի քնել և բան արել, նայել է Սերժ Սարգսյանի հարցազրույցը։ Ես ընդհանրապես ամեն օր իմ աշխատանքային ժամը սկսվում է 5-ին, ժամը 5-ին, և պիտի անկեղծ ասեմ, որ նույնիսկ ես որ իմացա, որ 5 թե 7 ժամանոց, այսինքն ես չգիտեմ, որ նոր է ավարտվել այդ հարցազրույցը ընդհանրապես, և երկու հոգու հավաքել և 5 ժամ խոսալ, այդ նշանակում է մարդը բան ունի, շփման ինչ որ խնդիր ունի։ Ճիշտ է, ես էլ 4 ժամանոց ասուլիս եղել է, նույնիսկ 5 անում եմ, բայց այն դեպքում լրագրողները, այսինքն բոլոր ցանկացող, հավատարմագրված կառավարության բոլոր ցանկացող լրագրողները մասնակցում են։ Ինչ վերաբերում է երաշխավորներին, մենք արդեն երաշխավոր ունեցել ենք։ Եվ այդ երաշխավորի մասին մեր պատկերացումներն են, որ մեզ համար ստեղծել են այն պրոբլեմները, որոնք մենք ունենք։ Եվ դա ակնհայտ է։ Ինչ վերաբերում է, հա, ներողություն, ես ուզում եմ հարցնել, դուք երբվանից եք լրագրող աշխատում, կներեք, վաղուց բայց տասնյակ անգամ այդ թեմաներին անդրադարձել եմ։ Երեք ղեկավարների գնալու, չգնալու և այլն, և ես օդանավն եմ տրամադրել, ասել եմ, ուզում եք գնաք, ուր ուզում եք գնաք։ Այսինքն այդ թեման ինչի, այսինքն Պայմանավորվածություն պետք է, ասում է, ձեռք բերվի։ Իրենց ընդունեք այնպես, օրինակ, ինչպես մեզ կընդունեք, որովհետև ասում է պետք է ամեն դեպքում իշխանությունից մի հատ բան լիներ, Դե հիմա դուք ինձ ստիպում եք էլի անցնեմ խոսակցությունների ժանրին։ Ես Ռուսաստանի գործընկերներին մի ցույց եմ դրել, որ եթե իրանք ուզում են իրանց հետ շփվեն, ես դեմ չեմ։ Այսինքն իրանց կընդունեք այնպես, ոնց որ ինձ կընդունեք, հա, այսինքն ասեի, որ իրանք իրեքով են Հայաստանի վարչապետը։ Այդ ի՞նչ է նշանակում, այդ ի՞նչ արտահայտվում, իրանց կընդունեք այնպես, ոնց որ ինձ կընդունեք։ Այդ ի՞նչ է նշանակում։ Այսինքն ասեի, իրանք իրեքով տրիումվիրատ է Հայաստանում ձևավորվել, ես այլևս Հայաստանի վարչապետ չեմ, իրանք իրեքով են Հայաստանի վարչապետ։ Պարտադիր չէր դա ասել։ Բայց պատերազմ էր ընթանում այդ ժամանակ, գնացում նախագահ։ Հա, փաստորեն իրանք չեն ճանաչում, պետք է ես ասեի, որ իրանք Հայաստանի նախկին հարգելիներս, իրանք ասել են, որ տենց ցանկություն ունեն, ես ասել եմ, խնդրեմ, օդանավն էլ ասել եմ, վերցրեք, գնացեք, որի վրա գրած է Հայաստան, թող գնային։ Եվ 29,000-ի մասով, պարոն Փաշինյան, այդ մասով չպատասխանեցիք, ասում է, սահմանափակում եք, երբ որ պահանջներ չունեք, սահմանափակում եք այդ 29,000-ի մեջ, մեզ արդեն գործոն չեն ընկալում։ Դե, գիտեք, այդ թեմային էլ եմ տասնյակ անգամներ անդրադարձել։ Այդ խնդիրը, այդ հայեցակարգը, որ երբ որ մենք ասում ենք, սա մեր ինքնիշխան տարածքն է, մեր սահմանն է, Այդ ճիշտ է, որ մենք մեր սահմանափակում ենք, բայց ճիշտ է։ Բայց դա վատ է, որ մենք մեր սահմանափակում ենք, որովհետև մենք մեզ այդ սահմանով, մենք մեզ սահմանափակելով, այդ սահմանով նաև ուրիշներին ենք սահմանափակում։ Եվ երբ որ ես ասում եմ, որ լեգիտիմությունը պետք է ընկնի մեր արտաքին անվտանգության հիմքում, հենց դա նկատի ունեմ։ Երբ որ ասում եմ, որ 18 տարեկան մեր երեխեքին տանում ենք խրամատում, դնում ենք եւ ասում ենք մենք մեզ չենք սահմանափակում։ Ուրիշներն ասում են շատ լավ, դուք ձեզ չեք սահմանափակում, մենք էլ չենք սահմանափակում։ Եթե մենք ասում ենք, որ այստեղ սահման չկա, եւ հետեւաբար այդ սահմանը մեզ չի սահմանափակում, ուրիշներն էլ ասում են շատ լավ, եթե սահմանը ձեզ չի սահմանափակում, եւ այդտեղ սահման չկա, ուրեմն մեզ էլ չի սահմանափակում։ Դե եկեք տեսնենք, ում ավելի շատ կսահմանափակի եւ ում պակաս կսահմանափակի։ Եվ ես ձեզ ուրիշ բան ասեմ։ Հիմա օրինակ ես ձեզ ասում եմ, որ եկեք ես պատրաստ եմ հրավիրել լրագրողներին եւ գնանք ձեռք բերենք մեր սպառազինությունները։ Հարց չի ծագում, ինչու մենք այդ սպառազինությունները, որ այսօր ձեռք ենք բերում, ինչու ձեռք չենք բերում, օրինակ, նախկինում։ Իսկ նախկինում ձեռք չեն, կամ ինչու ենք հիմա կարողանում ձեռք բերել, իսկ նախկինում ոչ։ Ես դրա մասին կարծեմ հրապարակային գրել էլ էի։ Կետերից կարևորագույնը մեկը այն է, որ մեր ռազմավարությունները հիմա հիմնված են լեգիտիմության վրա։ Եվ այն ժամանակ մարդիկ մեզ թափանցիկ ասում էին ամենայն հարգանքով, բայց մենք ձեզ սպառազինություն չենք կարող վաճառել, որովհետև մենք չունենք երաշխիք, որ դուք այդ սպառազինությունը չեք օգտագործի ձեր ինքնիշխան տարածքի հետ կապված կարիքներից դուրս, այսինքն չեք տեղակայի տարածքներում, որը չի հանդիսանում ձեր միջազգայինորեն ճանաչված տարածքը։ Սահմանը դրա համար է։ Եվ առաջին բուֆեր, ես առաջ կամ սրա մասին, բայց լավ հրապարակային մանրամասն խոսելու եմ, էլի չպատմեմ։ Պարոն վարչապետ, իրար հաջորդելով հարցազրույցներ տվեցին Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը, արդեն տեսել եք, ձեզ մեղադրեցին Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողնելու մեջ, պատերազմ հրահրելու մեջ, փոխլրացնող էս իրար շարունակող հարցազրույցները ինչ միտում ունեն ըստ ձեզ։ Այտենց բան են ասել, ես Ղարաբաղը ես դուրս եմ թողել բանակցային գործընթացից, հա, ասել են տենց բան։ Փակուղի եք մտցրել, այսինքն լսեք, ինչ, շատ լավ, պատերազմ, փակուղի, մի րոպե, պատերազմ, փակուղի, փակուղի, պատերազմ, շատ լավ, ես հիմա ասում եմ, արդեն 1 տարի 8 ամիս Հայաստանի սահմանին զինվոր չի զոհվում։ Հիմա եթե 2018 թվականի, եւ ասում եմ, որ նախկինում մենք ոչ մի տարի չենք ունեցել, ոչ մի, որ այսպիսի իրավիճակ չլինի։ Հիմա եթե 2018 թվականին չկար պատերազմ, ինչ էին զինվորները զոհվում սահմանին։ Պատերազմը ո՞րն է։ Պատերազմը այն է, երբ որ արտաքին ներգործության հետևանքով զինվորներ են զոհվում։ Ամեն տարի մեր սահմանին զոհվել են զինվորներ։ 18-ից առաջ։ Քոչարյանը ասում էր չեն կրակում, որովհետև ինչ ուզում են ստանում են։ Իր վերջին հարցազրույցը առանց կրակելու ինչ ուզում են ստանում են։ Ինչ։ Նկատի ունեն Հայաստանի տարածքը։ Ես ձեզ նոր քիչ առաջ շատ երկար եւ մանրամասն ներկայացնում էի Հայաստանի ինքնիշխանության եւ լեգիտիմության կոնցեպտը։ Այստեղ պետության կոնցեպտի մասին է խոսքը։ Պետության կոնցեպտի մասին է խոսքը։ Երկրորդը փակուղու մասին։ Եթե փակուղու մասին չէր, էլի ես զարմանում եմ, որ հրապարակային հայտարարություններից հետո էլի տենց մեկնաբանություններ են հնչում։ 2018 թվականի ապրիլի Արձագանքեց դրան, պարոն վարչապետ, ասում է մինչև այդ էլ բազմաթիվ անգամներ բանակցությունները մտել են փակուղի, բայց այդ թվում 2016 թվականի ապրիլին, ճիշտ է։ Հա։ Դուք չգիտեք։ 2016 թվականի ապրիլյան պատերազմի մասին չեք լսել։ Էդ էլ փակուղու մասին։ Այն բա ինչ էր այդ պատերազմը սկսվում։ Բա ինչ էր այդ պատերազմը սկսվում։ Էսա միջայլոց։ Շատ լավ զուգահեռ։ Էսա որ բանակցային փաթեթները հրապարակվել են, եւ դուք կարդաք այն, ինչի վրա ես հղում եմ արել, 2016 թվականի ապրիլի առաջարկությունը, 2016 թվականի հուլիսի կամ հունիսի առաջարկությունը, 2016 թվականի օգոստոսի առաջարկություն, այս բոլոր հարցերի պատասխաններ Սերժ Սարգսյանի նամակը կկարդաք եւ կտեսնեք, բանակցությունները իմիջիայլոց խոսում են ռազմական բալանսի խախտման մասին, որ մեր ժամանակ ռազմական բալանսը խախտվել է, ճիշտ է։ Հիմա դուք երբ որ այս փաթեթը հրապարակվի, կտեսնեք ոնց է Սերժ Սարգսյանը իր ձեռքով գրել եւ ստորագրել, որ ռազմական բալանսը խախտված է։ Կներեք, ասացիք, որ երեք նամակով, բաց չֆիքսեցի։ Այս պահին չեմ ասում։